Բարև ձեզ սիրելի փոքրիկներ, այն ինչ այսօր կպատմեմ ձեզ շատ վաղուց է եղել, մի գյուղացի աղքատության դուռն էր հասել, էն օրն էր ընկել, որ ոչ գոմում էր անասուն մնացել, ոչ էլ մի պուր սերմացու, ու այդ բոլորը այն պատճառով, որ իր կինը տնարար չէր, անբան անդարդի մեկն էր, այս մարդը ինչ աշխատել էր, կինը քոռուփու չէր արել, վերջապես գյուղացին ամեն ինչից ձեռ է քաշում ու դարդից սկսում է խմել, գարունը բացվում է, այս մարդը հարևանից մի քիչ սիսեռ է պարտք վերցնում ու այդ սիսեռով էլ գնում է դաշտ, որոշում է ցանել սիսեռը, որպեսզի գոնե մի քիչ բերք հավաքի, հենց այդ ժամանակ գալիս է մի ջահել տղա, գավազանը ձեռքին, բարևում է և ասում, Աստված օգնական, էդ ինչ ես ցանում, Սիսեռ, չես ծախի ինձ, ախր ցանել եմ, ոնց ծախեմ, ինչ կա որ, դա ինձ թող սիսերը կառնեմ ու կրամայեմ, որ հավաքեն, ոնց կհավաքես հողի մեջ է, քո գործը չի, դու ծախիր, ինչ որ ուզես կտամ, գյուղացին մտքի մեջ է ընկնում, երևում է ահագին կարելի է փող ստանալ, մտածում է նա, հիմա կվճարես, հարցնում է տղային, Չէ, պատասխանում է տղան, երբ փնձի ժամանակը գա, Սուրբ Սարգսի օրը, ուղիղ ժամը 11-ին կգաս ակունք սարը, ինչ որ պետք է կստանաս, պայման են կապում, իրար ձեռք են տալիս, տղան կանգնում է արտի մեջտեղն ու շվվացնում է, 4 կողմից գալիս են աղավնիներ, լիքը աղավնիներ և ամբողջ սիսեռը հավաքում, ոչ մի հատիկ չեն թողնում, ժամանակ է անցնում, մի օր գյուղացին իր հարևանին ասում է, տեսնում ես այ հարևան, ախր են սիսեռը, որ քեզանից վերցրի, այդպես էլ չծլեց, նա խաբում է և չի ասում իր հարևանին, որ սիսեռը աղավնիները հավաքել են, խեղճ հարևանն էլ հավաքում է նրան և պատասխանում, երևի սերմացուն լավը չի եղել, Հենց այդ ժամանակ գալիս է գյուղացու օրը, Սուրբ Սարգսի օրը, նա վերցնում է իր տոպրակը և գնում փողի ետևից, գնում, վերջապես հասնում է ակունք սարին, դիմացը մի պառավ է դուրս գալիս, գյուղացին նրան բարևում է և ողջություն է մաղթում, գիտեք ողջությունը ինչ է սիրելի փոքրիկներ, ասում է ողջ լինես, առողջություն է մաղթում, պառավը շնորհակալություն է հայտնում ու հարցնում է, էդ ուր ես գնում, ինչ պատմեմ, զուր տեղը ինչու բերանս ցավեցնեմ, մեկ է դու իմ ցավին ճար չես անի, ինչ գիտես որ չեմ անի այ գյուղացի, ասա տեսնեմ, ինչ ցավ ունես, գուցե թե օգնեմ, գյուղացին պառավին պատմում է թե ուր է գնում, Պառավը հարցնում է, իսկ տղայից ինչ պիտի ուզես, 1000 ոսկի, այ թե ինչ կասեմ քեզ այ գյուղացի, փող մի ուզի, բա ինչ ուզեմ, ոսկի մի ուզի, բա ինչ ուզեմ, դու հին աղացը ուզի, ինչ աղաց, այ որ դու այսպես գնաս, կհասնես մի մեծ գետի, Գետի վրա կամուրջ է գցած, կամուրջի շուրջը ձկներ են լողում, դրանք մարդակեր ձկներ են, բերաները կբացեն, իբր թե ուզում են քեզ ուտել, դու չվախենաս, առաջ կգնաս, այդտեղ մի մեծ պալատ կլինի, կմտնես առաջին դահլիճը, քեզ արհեստավորներ կհանդիպեն ու չեն թողնի, որ մտնես մյուս դահլիճ, Դու նրանց ասա, որ ուզում ես տանտիրոջ հետ խոսել, 3 դահլիճ կմտնես, 3 անգամ քեզ չեն թողնի, բայց դու կասես, որ ուզում ես տանտիրոջ հետ խոսել, վերջապես անկյունում վառարանի վրա կտեսնես մի հին մսաղաց և կասես, որ այդ մսաղացը քեզ տան, Գյուղացին այդպես էլ անում է, Գնում է, հասնում է մի մեծ գետի, գետի երկու կողմերում ժայռեր կային, իսկ ժայռերի արանքում կամուրջ էր գցված,
Կամուրջի վրա էին բազմաթիվ ձկներ, որոնց ատամները շատ սուր էին։ Այդ ձկները չար հայացքով էին նայում գյուղացուն և ուզում էին կծել նրան, բայց գյուղացին չվախեցավ։ Նա առաջ գնաց առանց ձկներին նայելու։ Գնաց, շուտով մի մեծ դղյակ տեսավ։ Այդ դղյակում բազմաթիվ մարդիկ էին աշխատում։ Երբ ուզում էր անցնել, այդ մարդիկ նրան թույլ չտվեցին, ասացին վերցրու քեզ համար փող և գնա։ Գյուղացին հիշեց պառավի խոսքը և ասաց. ես տանտիրոջ հետ եմ ուզում խոսել, ինձ փող պետք չէ։ Իսկ ինչ է քեզ պետք, այ մարդ, տանտերն այստեղ չէ։ Այդ ժամանակ գյուղացին հիշեց պառավի խոսքը և ասաց. այ եմ վառարանի վրայի անպետք աղացն եմ ուզում։ Հի, բոլորը ծիծաղեցին գյուղացու վրա։ Այ անխելք, փողը թողած այս հին աղացն ես ուզում, վերցրու և գնա, շուտ արա, խանգարում ես։ Գյուղացին վերցրեց հին ժանգոտ աղացը և եկավ։ Երբ քայլում էր, շատ բարկացավ իր վրա, ասեց. այ մարդ, ես ինչու լսեցի այդ պառավին, հիմա էս աղացը ինչ պիտի անեմ, լավ չէր, որ փող վերցնեի։ Տխուր տրտում քայլում էր, երբ հանդիպեց մեկ այլ պառավի։ Աստված քեզ առողջություն տա, բարի մարդ։ Շնորհակալություն, քեզ էլ թող տա։ Ինչու ես այդպես տխուր, հարցրեց պառավը։ Բա ինչ անեմ տխուր չլինեմ, գնացել էի սար, որ իմ սիսեռի փողը վերցնեմ, բայց մի պառավի հանդիպեցի, նա էլ ինձ խորհուրդ տվեց փողի փոխարեն էս հին աղացը վերցնեմ։ Հիմա ես ինչ անեմ, այս աղացը բանի պետք չէ, որտեղ վաճառեմ։ Երևում է դու չես իմանում, թե դա ինչ աղաց է, հապա նստիր այս կոճղի վրա, աղացը դիր ու բռնակը աջ պտտիր։ Գյուղացին այդպես էլ անում է, և տեղնուտեղը աղացը մի կույտ ոսկեդրամներ է թափում։ Օհո, ուռա, ուրախանում է գյուղացին։ Այ տեսնում ես, իսկ հիմա մի ուրիշ տեղ դիր աղացը և ձախ պտտիր։ Գյուղացին այդպես էլ անում է, հիմա էլ աղացը ձախ է պտտում և մի լիքը թղթադրամներ աղացի միջից ուղղակի դուրս են թափվում։ Այս մարդը անչափ ուրախանում է, շնորհակալություն է ասում պառավին, այդ աղացի բոլոր փողերը տալիս է պառավին և ուրախ զվարթ վերցնում է իր աղացը և շարունակում է ճանապարհը։ Գնում է, շատ է գնում թե քիչ, ճանապարհին տեսնում է մի պանդոկ։ Սիրելի փոքրիկներ, պանդոկում հավաքվում էին մեծահասակ մարդիկ և գարեջուր էին խմում։ Այդ պանդոկում մի թափառաշրջիկ կար, տոպրակն ուսին գցած։ Այս մարդը նստում իր համար գարեջուր է պատվիրում, երբ գարեջուրը խմում վերջացնում է, մեր գյուղացին էլի պտտում է իր աղացը, իսկույն իրար վրա թափվում են ոսկեդրամները։ Կանչում է պանդոկապանին և ասում է. այսքանը հերիք է։ Պանդոկապետի աչքերը թռնում են ճակատին, ասում է շատ է, անչափ շնորհակալ եմ։ Թափառաշրջիկը տեսնում է կախարդական աղացը, նայում է գյուղացու վրա և ասում. լավ բան ունես, բարի մարդ, բայց իմը ավելի լավ է։ Գյուղացին հարցնում է. իսկ ինչ է քո ապրանքը։ Ես մի տոպրակ ունեմ, այս տոպրակի մեջ հենց նայես, իսկույն այնտեղից դուրս կթռչեն այնքան զինվոր, ինչքան սիրտդ կուզի, այդ զինվորներին ինչ ասես անմիջապես կկատարեն, դու մենակ նրանց ասա, էս արա, էն արա, մինչև աչքդ թարթես, ամեն ինչ կանեն։ Արի փոխենք։ Լավ հողագործներ կլինեն, մտածում է գյուղացին, և իր աղացը փոխում է թափառաշրջիկի տոպրակի հետ։ Թափառաշրջիկը վերցնում է տոպրակն ու գնում։ Գյուղացին նրա ետևից դուրս է գալիս։ Արի կլինի տոպրակը փորձել, մտածում է, նայում է տոպրակի մեջ ու հրամայում. 6 զինվոր ինձ մոտ։
տեղն ու տեղը հայտնվում են 6 զինվորներ։ Գյուղացին հրամայում է նրանց. «Հասեք այն թափառաշրջիկի ետևից, մի լավ ծեծեք եւ աղացը ձեռքից վերցրեք»։ Զինվորներն այդպես էլ անում են։ Գյուղացին համ տոպրակն է իրեն վերցնում, համ աղացը։ Գալիս է տուն ու ասում է. «Կնիկ սեղան փռի, սրանից հետո ամեն օր կերուխում եմ անելու»։ Շուտով լուր է տարածվում, թե մի հասարակ գյուղացի ամեն օր քեֆ է անում, ուրախանում, եւ նա կախարդական աղաց ունի։ Լուրը գնում հասնում է թագավորին։ Թագավորը իսկույն հրամայում է իր մոտ բերել գյուղացուն եւ ասում է. «Իմացած եղիր, որ գյուղացին ինչ ունի չունի, բոլորը պատկանում է ինձ»։ Եվ մի մեծ դասակ զինվոր է ուղարկում, որ գան գյուղացու մոտ աղացը խլեն։ Գյուղացին նայում է տոպրակի մեջ եւ ասում է. «Թող մի ամբողջ զորք դուրս գա»։ Զորքը իսկույն հայտնվում է, ընկնում է թագավորի զինվորների ետևից, աղացը խլում ու բերում տալիս է գյուղացուն։ Գյուղացին նորից շարունակում է քեֆ ուրախություն անել, իսկ երբ իր կինը պառավում է, նա մի սիրուն ջահել աղջկա հետ է ամուսնանում, լիքը երեխաներ ունենում, ապրում մինչև խոր ծերություն, հետո նրա երեխաներն են աղացից փող աղում եւ ապրում։ Այսօր էլ այսքանը, իմ շատ սիրելի փոքրիկներ, ասեք, որ լավ հեքիաթ էր եւ ձեզ դուր եկավ, հաջորդ անգամ մեկ այլ ուրիշ հեքիաթ կկարդամ։